Այսօր Արցախի հանրապետությունը զարգանում ու բարգավաճում է։ Մենք մեր ձեռքերով կառուցում ենք մեր հանրապետությունը։ Այնինչ Ադրբեջանը այսօր միավորված ազգերի կազմակերպությունում եւ միջազգային այլ կազմակերպություններում առիթը բաց չթողնելով փորձում է նորանոր բանաձևեր առաջ քաշել, դրանով իսկ փակելով միջազգային հանրության աչքերը։ Հարց հետեւյալն է. մինչև երբ է Ադրբեջանը շարունակելու քաղաքական հետեւյալ կուրսը եւ չեն հասկանում վերջապես, որ սա այլ հանրապետություն է եւ նրանց հետ ոչ մի առնչություն չունի։ Շնորհակալություն։ Լավ կլինի հարցալի էին տակ, որտեղ չեմ կարող Ադրբեջանի քաղաքականության համար պատասխանատու լինել։ Ես առավելագույնը կարող եմ պատասխանատու լինել Հայաստանի եւ ինչ-որ չափով մեր ժողովրդի տարբեր հատվածների կողմից իրականացվող քաղաքականության համար։ Ինձ կողմից ես զարմանում եմ, որ դուք զարմանում եք ադրբեջանցիների քայլերի, գործողությունների առիթով, եւ մի քիչ զարմանում եմ, որ անհանգստանում եք։ Միգուցե պետք է անհանգստանալ, բայց այդ անհանգստությունը որևէ ազդեցություն չպետք է ունենա ձեր գործնեության վրա։ Ձեր խնդիրը երեխա կրթելն է, դաստիարակելն է, հայրենասիրական որակների ամրապնդումն է նրանց մեջ, բարձր գիտելիքների նկատմամբ մեծ ցանկություն դաստիարակելն է եւ ոչ միայն դպրոցում, այլ որպես ընդհանրապես կյանքում նրանք միշտ ձգտեն իրենց գիտելիքն ավելացնել, եւ պատասխանատուները, ովքեր այդ խնդիրներով զբաղվում են քաղաքականությամբ, իրենք կարծում եմ լուծումներ կգտնեն։ Իսկ մա ավելի կոնկրետ, այո, հավաստի տեղեկություններ կան, որ ադրբեջանցիները ՄԱԿ-ի գլխավոր նստաշրջանի քննարկման են ներկայացնելու ամենայն հավանականությամբ սեպտեմբերի 9-ին մի բանաձև, որի ընդունվելը կամ չընդունվելը չի կարող էական ազդեցություն ունենալ ոչ Արցախի եւ ոչ էլ Հայաստանի ոչ քաղաքական կյանքում, ոչ տնտեսական կյանքում եւ ոչ էլ անվտանգության բնագավառում։ Ամենայն հավանականությամբ այդ բանաձևին կողմ կքվեարկեն մի քանի տասնյակ երկրներ, առաջին հերթին Երևան երկրները, որոնք մշտապես ամերաշխություն են ցուցաբերում Ադրբեջանի հետ, առաջին հերթին դրանք իսլամական կոնֆերանս կազմակերպության երկրներն են, բայց վստահ եմ, որ բոլոր այն երկրները, որոնք ցանկանում են, որպես հարցը լուծվի խաղաղ ճանապարհով եւ բանակցությունների միջոցով, դեմ ենք վերարկելու այդ բանաձևին, առնվազն գոնե ձեռնպահ են մնալու, որովհետև նրանք շատ լավ գիտակցում են, որ այդպիսի բանաձևերի ընդունումը չի կարող որևէ դրական ազդեցություն ունենալ բանակցային գործընթացի վրա։ Սա մի հանգամանք, եւ երկրորդ հանգամանքը, կարծում եմ, շատ-շատերի համար պարզ է, որ Ադրբեջանը հերթական անգամ կոպիտ սխալ է թույլ տալիս, եւ այդ կոպիտ սխալը բնականաբար մենք պետք է օգտագործենք մեր նպատակներին հասնելու ճանապարհին։ Ակնհայտ է, որ մեր կողմից եւս քայլեր կլինեն, եւ այդ քայլերը մեզ կմոտեցնի մեր նպատակին։ Բայց նորից եմ խնդրում, որ ինձ հարցնեք մեր գործնեության մասին, իսկ մեր գործնեությունը մշտապես պետք է ուղղված լինի նրան, որ ոչ միայն Ադրբեջանը, այլ նաև մնացած երկրները համոզված լինեն, որ այդ դարձի ճանապարհ չկա, որ բացառվում է որևէ կերպ Ղարաբաղի վերադարձ Ադրբեջանի կազմ, որ
արդեն իսկ Արցախը կայացած պետություն է, միգուցե փոքր, միգուցե դեռևս պրոբլեմներով լի, բայց պետություն է եւ այս պետությունը ամրապնդվելու է, զարգանալու է։ Դեք դուք երեխաներին բացատրում եք, որ տարին ունի 4 եղանակ։ Հա՞։ Գարուն, ամառ, աշուն, ձմեր։ Եվ որևէ մեկը չի կարող փոփոխել։ Ուզես չուզես, գարնանը հաջորդում է ամառը, ամռանը աշուն, աշնանը ձմերը։ Եվ այդպես էլ անփոփոխելի է մեր ընթացքը, եւ այս ընթացքը շարունակվելու է։ Եվ նորից վերադառնամ քնտրին, դուք ձեր ճակատում դիշարունակեք պայքարը, մենք մեր ճակատում, սպաները, զինվորները իրենց ճակատում, եւ եթե մենք կարողանանք մեր բնակավարներում հաջողության հասնել, այն ժամանակ կարող ենք ասել, որ մեր պրոբլեմները կչանում են։ Մի անհանգստացեք, կամ ավելի ճիշտ, միգուցե անհանգստացեք, բայց հանգիստ ձեր գործը շարունակեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։